Մերը Motion Time գովազդային ընկերությունն է։ Ես Motion Time-ում աշխատում եմ որպես գլխավոր վաճառքների մենեջեր։ Ընդհանուր առմամբ զբաղվում ենք գովազդների արտադրությամբ։ Հիմնականում դրանք արտաքին գովազդին են վերաբերվում կրեատիվ լուծումներով, բայց ի սկզբանե մեր գործունեությունը սկսել ենք հասարակական տրանսպորտի արտաքին և ներքին գովազդով։ Մեր գործունեությունը սկիզբ առել 2011 թվականից։ Այդ ժամանակ մենք միայն զբաղվում էինք հասարակական տրանսպորտով Երևան քաղաքում արտաքին և ներքին գովազդներով։ Բայց հետզհետո տարիների ընթացքում, երբ որ մեր ընկերությունը էլ ավելի խորացավ գովազդների մեջ, հա, հիմա առաջարկում ենք գովազդի գրեթե բոլոր տեսակները։ Այսինքն մենք ոչ թե միայն զբաղվում ենք հասարակական տրանսպորտով, այլ կարողանում ենք ապահովել ցանկացած գովազդի տեսակ։ Գովազդն է նպաստում բիզնեսի ծաղկմանը, առանց գովազդի բիզնեսը երկար կյանք չունի ու նմանատիպ բազմաթիվ հապավումներով կարելի է ներկայացնել գովազդի դերը բիզնեսի կյանքում։ Երբ որ մենք ստեղծվեցինք, շուկայում կային ընկերություններ, որոնք որ առաջարկում էին տրանսպորտի արտաքին գովազդ, բայց մեր աշխատանքի, մեր սպասարկման, մեր հետևողական աշխատանքի շնորհիվ այսօր ես չգիտեմ մի ընկերություն, որը որ անում է նմանատիպ առաջարկներ, տրանսպորտի ոլորտում չունենք մենք մրցակիցներ։ Իսկ առհասարակ գովազդային ոլորտում բնականաբար գովազդային կրիչները շատ են, ամեն մեկը ունի սեփական իր պրոդուկտները, ամեն մեկը առաջարկում է գովազդի շուկայում ինչ-որ մի բան։ Այդ առումով, եթե կարելի են մրցակիցներ իրանց անվանել, ապա շատ-շատ են։ Այո, մրցակցային դաշտ բնականաբար կա, բայց մենք դրանից չենք նեղվում։ Մեր բիզնեսը շատ պարզ մեթոդով է զարգանում, մենք առանձնահատուկ ոչ մի բան չենք անում մեր բիզնեսը զարգանալու համար, միայն աշխատում ենք մեր պատվիրատուի շահերից բխող առաջարկներով, աշխատում ենք շատ հետևողական, շատ ենք կարևորում սպասարկման որակի բարձրացումը և այդ ամեն ինչը նպաստում է մեր բիզնեսի ծաղկմանը։ Այդ ամեն ինչի շնորհիվ է, որ մենք արդեն 5 տարի է ամեն օր աճում ենք ու մեր սպասարկումը բարելավում ենք։ Թարգմանաբար motion բառը ինքը իրանից շարժում, հա, շարժումը ներկայացնում, time-ն է ժամանակ, քանի որ մենք սկսեցինք motion time-ը սկսել է տրանսպորտի արտաքին գովազդով, տրանսպորտն էլ ինքը իրանով շարժուն գովազդի տեսակ է, շարժական գովազդի տեսակ է, ամենահամապատասխան անունը, որ մտածել ենք, դա կարա լիներ motion time-ը, անվանումը գալիս է շարժում բառից։ Իսկ կապված հետաքրքիր դեպքերի կամ արդյունավետության հետ կապված, միանշանակ ամբողջ աշխարհում է հայտնի, որ արտաքին գովազդների մեջ շարժական գովազդը, եթե ոչ առաջին, ապա առաջին տեղերից մեկն է զբաղեցնում։ Դրա մասին են խոսում մեր հաճախորդների մեծ քանակությունը։ Շուկայում, հայաստանյան շուկայում առկա գրեթե բոլոր իրանց ոլորտում առաջատար ընկերությունները մեզ հետ համագործակցել են ու համագործակցում են։ Կոնկրետ գովազդի անվանումով էլ են կարող մարդիկ սպասեն իրանց տրանսպորտին։ Հայաստանում ավտոբուսների կամ առհասարակ տրանսպորտի արտաքին գովազդի դերը կգնահատեմ շատ բարձր, ճիշտ է, ավելի շատ զարգացած է Երևան քաղաքում։ Մենք ունենք մարզային առաջարկներ, բայց քանի որ Երևան քաղաքի վրա է հիմնական շեշտը դրված ու տրանսպորտի համեմատական կարգով տրանսպորտի լավ տեսակները շահագործվում են Երևան քաղաքում, միանշանակ իր արդյունավետությունը շատ բարձր է։ Դրա մասին էլի եմ ասում, խոսում են մեր շատ մեծ թվով հաճախորդները, որոնք որ արդեն երկար տարիներ մեզ հետ են, այսինքն մենք չունենք այնպիսի հաճախորդներ, որոնք որ մեկ անգամ փորձել են տրանսպորտի գովազդը ու հրաժարվել են կամ իրանց ծավալները չեն մեծացրել։ Վստահեցնում եմ, բոլոր հաճախորդները մեկ անգամ փորձելով, թեկուզ նախնական քիչ քանակությամբ, հա, ավելացրել են քանակները ու մեզ հետ համագործակցության ժամկետները, որովհետև իրականում զգացել են տրանսպորտի գովազդի առավելությունները իրենց բիզնեսում։ Մրցակցությունը միշտ մեզ համար ողջունելի է, մենք ընդհանրապես մրցակցությունից չենք խուսափում, քանի որ երբ որ մենք ստեղծվեցինք, մրցակիցներ ունեինք։ Մրցակիցներ էս պահին չունենք զուտ մեր լավ աշխատանքի որակով ծառայությունների մատուցման շնորհիվ։ Միշտ պատրաստ ենք ունենանք մրցակիցներ, քանի որ մրցակցությունը դա բերում է որակի էլ ավելի ձգտումներին, որ որակը բարձրանա։ Motion Time ընկերությունը դառել է գովազդային ընկերություն, որը որ ապահովում է գովազդի ցանկացած տեսակ։ մենք մեր բացման օրվանից ունենք մարզային առաջարկներ, կարողանում ենք մարզային տրանսպորտների վրա ապահովել ինչպես արտաքին, այնպես էլ ներքին գովազդ, գրեթե բոլոր մարզերում կարողանում ենք ապահովել։ Մեր կարգախոսն է՝ եղեք քաղաքի ուշադրության կենտրոնում։